<laughs> Ես պետք է իհարկե հիմա շատ ավելի կոնկրետացնեմ, հա դրսևորումները, որպեսի խորությունը հասկանալի լինի։ Երբ որ մարտս գյուղի բնակիչը որին بيرման են ընթարկել Ալավերտի ոստիկանության բաժին Թումանյան, ասում է որ նույնիսկ ադրբեջանական գերության մեջ նման չէ վերաբերվում մարտկանցին։ Դուք հասկանում եք սա էս մտքի կամ ես պատկերացման հետևանքները քաղաքացու կողմից պետության հանդեպ եւ մտանը բիսիյալական համակարգի հանդեպ։ Երբ որ ինտենսիվ բռնության ցցի են ենթարկվում եւ կողքի սենյակում լսում է թե ինչ զաներ են գալիս։ Եթե դու այնց հետո լկտիաբար ասել, թե բա բողոք չկա, այն դեպքում երբ որ դու ջանք չես գործադրում ընդհանրապես այդ բեռնությունների բացահայտման եւ բեռնությունների կատարողներին բացահայտելու ուղությամբ ուրիշ ինչ է եթե ոչ բեռնության հովանավորում սա է հիմա քանի որ խոսք է գնում նայev ազգային ժողովում հա տեղի ունեցածի մասին իհարկե ես կզենամ նայev որոշակի, հա, մոտեցումներ եւ կարծիքներ, չնայած այն իրավիճակը, որ եւ այն իրադարձությունները, որ տեղին են parlamentiում, իհարկե դա քաղաքական բանակի չի կամ, չգիտեմ, քաղաքական դիսկուսիայի, քաղաքական համակարգի, հա, բնորոշ գործողություններ չեն։ Սա միանշանալ է։ Անվտանգային միջոցառումների, ես ենթադրում եմ, ենթադրենք, հա, տեսեք, ես փորձեմ յետանից դրա մասին բացատրություն չեն տալիս։ Պարլամենտում տեղի է ունեցել ահաբեկչական ակցիա հոկտեմբերի 27։ Դե տرامբանը ու փորձում եմ տرامբանություն գտնել, չէ՞։ Եվ այդ հոկտեմբերի 27-ի ահաբեկչական ակցիայի ժամանակ իշխանություն ունեցողները հիմա հայտնվել են parlamento-ում Դա հիմք ընդունել եւ այդպես ուժային ներկայացան փորձել իբր անվտանգային խնդիրներ լուծել։ Դա գիտեք ինչ է նշանակում։ Դա նշանակում է ճանաչել սեփական անկարողությունը, երիունեցած հանցագործությունները, հա, բացահայտելու առումով։ Եթե որ, որ Չաուշեսկուի եւ նրա ընտանիքի սպանության բեմադրությունը կատարողները հայտնում են հասկանում եմ որ վախում են բայց կներեք քրեական հետապնդումը քրեական պատասխանատվությունը երբ որ դուք չեք կարողանում տرامավանական ավարտին հասնել ու դրա փոխարեն ուզում եք ուժային մեթոդներով անհիմն ապոռին ուժային մեթոդներով զես չարած գործերը հա փոխածել այսպես կոչված դա ել ավելի է խորացնում Այսինքն ապօրինությունների դեմ պայքարի բացակայությունը փոխածել նոր ապօրինություններով դա էլ ավելի խորացում ճգնաժամը սրա մասին է խոսքը։ Եվ ես հասկանում եմ այդ հուսահատությունը որ այս process-ը հա ոնց որ անտատ խորանա։ Եվ ուզմես ասես՝ լավ միտեղ որտեղ է վերջանալու, չէ՞, վերջում է սթափվիք։ И վերջո սա պետություն է եւ պատասխանատվություն կա քաղաքացիների հանդեպ, չէ՞։ Բայց մենք երևի թե պետք է վերստին ժաննով այն նույն մեթոդները, այն նույն միջոցները, այն նույն գործիքները, որոնք տարիներ շարունակ գործածել ենք, իհարկե սսենք նորից հետեւողական կիրառել, որովհետեւ այլ ընտրանք չկա եւ ես ես օգտվելով արդյունից նիված ասեմ բոլոր այն գնահատականները որ տրվել են արտահերթ ընտրությունների ժամանակ ազատ եւ արդարտուն սեն դրանք իսկ զբանի դրված չեն լեգիտիմությունը իսկ զբանի որոշված չէ լեգիտիմությունը, լեգիտիմությունը կառուցվում է ամենօրյա գործողություններով

իշխանության լեգիտիմությունը Հայաստանի հանրապետությունում եւս բարագային ռիսկը ընդհանապես պետության իրավական ամատանգության պետական մարմինների նկատմամբ հանրային վստահության կորուստի առումով, հա վերականգնում են եւ դառնում ենք վերադառնում ենք այն նույն վիճակին, որը մինչեւ 2018 թվականը։ Սա համար չէ Հայաստանի հանրապետության քաղաքացին, որը երկար տային, մի քանի տասնյակ տարիներ, հա, Ա, պայքարելով, դիմագրավելով, ի վերջո հավաքական կամբ դրսևորելից եւ ներժեց այդ ավտորիտար անпадջելի կառավարման մտնող ուժը, որ հերթական անգամ որպես նվեր ստանա նույն անпадջելի կառավարումը։ Ինչ լինելույ է դա դպսի բան։ Եվ հեսա հստակ եմ ասում, մենք ինչքան էլ մեր ուժերը քիչ լինեն, ինչքան էլ որ խոչընդոտները շատ լինեն, ապա առնվաս ընդ բոլոր միջազգային ատյաններում 2.6 միլիարդ եվրո է թե չի դեմ այլ աչակցունները դրանք այնպես հեշտ չեն տրվելու միանշանակ այո եւ սերային զեկույցները որը կներկայացվի իսկ անպայման ներկայացվելու է մեծ խանութները եթե չեն ուզում ականջալուր դնել հայաստանի հանրապետությունը ապա ASCII-ի վաստկին այս 2022-ի զեկույցներում բարձացված հարցերին պատասխանել միջազգային ացիաններում ինչպես նախնինում էր։ Ինչ-որը կարող է դուրս չգալ։ Կներեք, բայց դա մեզ չի հետարանում՝ դուր է գալիս թե դուր չի գալիս։ Ես մի ժամանակ ընդրադարձել եմ Պողպատիա մանդատը ասած, եւ դա անհասկանալի է։ Պողպատիա, Թավշիա եւ այլն կամ այդ մանդատ։ Դա քաղաքացի կողմից տրված մանդատն է անուն իրավունքի պաշտպանության, անուն արժանապատվության պաշտպանության։ Սա է։ Հիմա այդ փողպատիա է, թե թաշա է, ինքը անբովանդակ է։ Անիմաստ է, եւ ինքնաբես մանիպուլյացնող է։ Մանդատը տրվում է քաղաքացի կողմից իրավունքը հարգելու մարդկային արժանապատվության նկատմամբ, հա, հարգանքը որպես հիմք գործողությունների համար, քաղաքականության համար, որոշումների համար իրականացնելու։ Եվ դու չես կարող ոչինչ չանելով արմատական փոփոխություններ չանելով, փոփոխ պովող, բովանդակային փոփոխություններ չանելով, այլ պետք է ուժով փորցել կանխել եւ յուրաքանչյուրին դիտարկել որպես հանցավոր, այսինքն թե ազգային ժողովում, թե ֆիսկարադոկում թե տարբեր մարզերում ուժեղացված հոսթիկանության, ծառայության, թե մարս գյուղում, լորուտ գյուղում եւ ահնիձոր գյուղում, հա, դանկ այդ գործը, դանկ այդ գործությունը այդ անհետևանք չի մնալու։ Եվ այո, եթե նոմաнкеվ շառունակվի, ապա ստիպված կլինեն դեմ հանդիման ունենալու, հա, ժողովրդի հերթական ընդվզումը։ Սա է դրամաբանական ճանապարհը։ Եվ մենք հիմա զուգահեռ ասում ենք, որ Հայաստանում հերթական անգամ այդ ընդվզումները, հա, հատկապես այս իրավիճակում դրանք ուղղակի անթույլատրելի են։ Իսկ այստեղ խնդիրը զուտ հատվածային ինչ որ խնդրի մասին չի, հա, ամբողջը։ Զարսեղ ընդքապես պետության այս սովալ իրավիճակում համarjեք գործելու հրամայականն է ի լaddOnքի գերակայության սկզբունքի հիման վրա եւ փոփոխություններ կատարելու եւ մարդկանց վերաբերվելու եւ անհատական մոտեցումներ ցուցաբերելու, որտեղ դու եթե մեկ հанցագործ պետք է կամ հанցագործություն պետք է ծածհայտես, ապա դու բոլորին չպետք է հанցavorտ դիտարկես ու բոլորին զանգվածային բերմա ընתարկես, հա? Սոցիալական արթալության բացակայությունը հանդիսացավ թավշա հեղափոխության բուն պատճառը։ Հիմա տեսեք մոտկորի ամբողջ շունը։ Դու գիտեք այնտեղ քանի միկրոհեկեր կան ամբողջ այդ հրաշ բնություն ունեցող այդ ռեգիոնում մարտիկ նույնիսկ զրկված են բնական այդ միջավայրից հա օգտվելու հնարավորությունից այս խնդիրը իսկ ովքեր են հեկերը կառուցել միապ նա է էլի ովքեր են կառուցել այդ հեկերը այդ հեկերի կողմից ջրառումը հա մոտկոր այսինքն այդ, այդ մարսկետի սակավ ջրից հա վերցնելը ի՞նչ ազդեցությունն ունում է մտերմտքած բնության եւ այլ վրա այս հարցերը թողած սկսում եք մտերմտքած հետեւից ներող որովհետեւ այլ զբաղմունք չունեն այլ եկամուտի աղբյուր չունեն դու սոցիալական անարդարությունը որը տարիներ շառնակ ձևավորվել է դա բրյուսելու փոխարեն սկսել է մտերմտքած հետապնդել որ ի՞նչ հասկանում եք սա ինչ մնա այսինքն այս warkagից փոխանակ լուծելու համալիր լուծելու մարտած ուրեմն գործնեություն իրավքես ապահովման արժանապատիվ կյանքի ապահովման համար գործողություններ կատարելու մարդ պայմաններ ստեղծելու փոխարեն դու սկսում ես ուրեմն հետապնդումները քաղաքացիների նկատմամբ արդյունքը ի՞նչ է լինելու սա հազանգ է եւ մենք ասում ենք այո իրավունքի պաշտպանության հիման վրա կարող է լինել զարգացումը երբ որ իրավունքի պաշտպանություն չկա ապա առաջանում են նոր խնդիրներ։ Ի որից որով լուսման միակ տարբերակը մարդկանց թողնում է ընդվզում է։ Սա արդեն այս օրերին, հա, այս իրավիճակում ես վերստին հաշտակում եմ, որի մասին մենք խոսում էինք միջև 2018 թվականը։ Ա շատ լավ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ, որպես էսպես ամփոփում, հա, վերջնական, եթե